Իդեպ Նիկոլ Փաշինյանը այսօր անվտանգային ֆորումի ժամանակ հայտարարեց. 2023 թվականի Ղարաբաղի իրադարձությունները կարող էին տեղի չունենալ, բայց դա ուրիշ հարց է։ Խոսքը 2023 թվականի պատերազմի մասին է, որի արդյունքում զոհվեց 214 զինծառայող, 21 խաղաղ բնակիչ, անհայտության մեջ է 14 անձ։ Հետո խուճապի պատճառով տեղի ունեցավ վառելիքի պահեստի պայթյուն, որի հետևանքով զոհվեց 238 եւ անհետ կորավ 22 քաղաքացի։ Այնուհետև ունեցանք 120 000 բռնի տեղահանված հայ եւ հայաթափված Արցախ։ Հիմա նա, ում համարում են այս ամենի գլխավոր մեղավորը, ասում է, որ այն կարող է տեղի չունենալ, բայց տեղի ունեցավ ու սկիզբը 2022 թվականի Պրահայի պայմանավորվածությունն էր, որով Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս։ Կարող էր տեղի չունենալ արտահայտությունը առաջին անգամ չէ, որ Փաշինյանն անում է։ 2020 թվականի պատերազմից եւ 5000 զոհից հետո էլ խորհրդարանում հայտարարեց. Կարող ենք կանխել պատերազմը, որի արդյունքում մենք կունենայինք այս նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Փաստացի պարզվում է, որ բոլոր այս աղետները կարող էին տեղի չունենալ, իսկ թե ինչու տեղի ունեցան, ում հրահանգով, եւ որ ամենակարևորն է, ով է գլխավոր պատասխանատուն, արդեն, ինչպես ասում է հենց նա, ուրիշ հարց է։